օրակարգ ես չեմ ստացել, գիտեմ այնքանը, որ հրավիրվել եմ ժողովի ներկա հարցերը քննելու համար։ Ինչ հարցեր կլինեն, ժողովից հետո հայտնի կլինի։ Գուցե բոլորի ուշացած նոր պատասխանեցի այդ հարցերին։ Դե մեզ էլ ասեք, ոչինչ, ասեք։ Բոլոր ձեր հարցերի պատասխանները կստանաք ժողովից հետո։ Կլինի պաշտոնական հաղորդագրություն միշտ։ Իսկ եթե ընդհանրականի համաձայն եք, ներեցեք, եկեղեցին մեր միասնական կարծիք, որ Նիկոլ Փաշինյանը մեծ հաշվով չարիք է Հայաստանի համար եւ նրա հրաժարականն եք պահանջել եկեղեցին եւ դուք եղել եք այդ ստորագրողներից մեկը։ Այո, պատերազմից հետո, եւ դրանից հետո վեհապար հայրապետը կրկնել է իր տեսակետը։ Վեհապար հայրապետը ընդհանրապես հայրական հորդոր է հնչեցրել։ Այդուհանդերձ եկեղեցում քննարկվել է երկրում տիրող իրավիճակը եւ հայրապետը իրավունք ունի հայրական հորդոր հնչեցնելու եւ կարող եք վեհապար հայրապետին հարցնել, եթե դուք համամիտ չեք այդ հորդորի հետ կամ համամիտ եք։ Հայրական հորդորներից որևէ եպիսկոպոսի պարզաբանելու հարցը չէ։ Այն ժամանակ Հայաստանի ներքին վիճակը չէր քննարկվել եպիսկոպոսած դասում։ Նայեք, ես հիմա ժողովի եմ գնում։ Ձեր բոլոր հարցերի պատասխանները կստանաք ժողովից հետո։ Ժողովից առաջ ոչ ես, ոչ որևէ մեկը որևէ իրավունք չունի հայտարարություններ անելու, այլապես ժողովը անիմաստ կլինի։ Ամեն դեպքում նայեք, Սրբազան հայր, որդիական աջակցություն են հայտնել ձեզ, Ռուբեն Ռուբինյանն է ձեզ որդիաբար աջակցություն հայտնել, դուք զորակցության ու աջակցության կարիք ունեք այսօր։ Եվ կողմեք են տեսակետին, որ մայրաթորից ձեզ թիրախավորում են, ինչպես նշում են իշխանական տարբեր մեծ ու փոքր ներկայացուցիչներ։ Ժամանակ այդ բոլոր հարցերի պատասխանը կտա, ես չեմ պատրաստում որևէ մեկին պատասխանել կամ արձագանքել, որովհետև բայց զորակցության Դուք ունեք վերաբերել առաջարկություն անեմ ձեզ բոլորին։ Նկատողության արժանացել Ուզեք մի առաջարկություն անեմ ձեզ բոլորին։ Մեկը թող հարց տա, մյուսը շարունակի, երրորդը ձեզնից պատասխանի։ Կաթողիկոսին արտադրություն կողմեք։ Երեխեք, պատասխանը ասեցի, եթե բոլոր ձևերով էլ հարցնեք, ես ժողովից առաջ իրավունք չունեմ որևէ հայտարարություն անելու։ Այո, բոլոր հարցերը քննարկվելու են ժողովին։ Ունեք պատասխանը ինչու է զերծվել ձեր ներկայությունը։ Ժողովին այդ հարցերը կհնչեն։ Ժողովի օրակարգը մտել են պատճառով Սակրոնության ուխտը եւ ունի զավակ։ Ձեզ այդ տեղեկությունը հայտնի է, թե հայտնի չէ։ Որպեսզի հայտարարություն է եղել։ Փաստի վերաբերյալ։ Ես փաստի վերաբերյալ որևէ հայտարարություն անել չեմ կարող։ Կաթողիկոսը ունի զավակ, թե ոչ, Սրբազան, այդ հարցի պատասխանն եք ուզում լսել։ Իսկ ձեզ համապատասխան ճիշտ այնպես ինչպես որ տեսանյութը, որի վերաբերյալ դուք արդեն կարծիք եք հայտնել ստորագրելով այն թուղթը, որ պետք է կասեցնի նրա լիազորությունը։ Ցույց տվեք այդ թուղթը։ Մանուլում է հայտնվել։ Չի ստորագրել Աբրահամ Հիմա դուք ինչ դիրքորոշում ունեք Արշակ Սրբազանի կարգալուծանելու վերաբերյալ եւ Նիկոլ Փաշինյանի այդ պահանջին, որ պետք է կաթողիկոսը հեռանա։ Նրանք ովքեր այդ հարցի պատասխանը լսեցին, կարող են պատասխանել։ Սրբազան, մեկ գլխավոր հարց կա, բայց ձեր ղեկավարած թեմի պատարագում զեղչվել է Վեհապարի անունը։ Այդ հարցը ժողովի օրակարգ է մտել այն պատճառով, որ դուք զեղչել եք։ Ինչ պատճառով եւ ինչպես ժողովին քննվելու է, ես դրա պատասխանը ունեմ։ Դա օրակարգ է մտել միայն այն պատճառով, որ ձեր պատարագի ժամանակ զեղչվել է, այդ պատճառով է օրակարգ մտել։ Մի րոպե լսեք ինչ եմ ասում։ Այդ հարցը եւս ժողովի օրակարգում է։ Ժողովին այդ հարցը քննվելու է։ Ես չգիտեմ ինչպիսի լուծում է լինելու կամ ինչ ձևով է քննվելու, ինչ որոշում է լինելու։ Դուք եք կարծում, որ իշխանությունը հակաեկեղեցական արշավ է սկսել։ Դուք շատ խելացի եք։ Շնորհակալություն։ Սրբազան հայր։ Դուք շատ քաղաքակիրթ եք, եթե թողնեք ավարտել։ Եթե այդ հարցերին պատասխան եք ուզում, այդ պատասխանները կլինեն ժողովից։ Բայց դա ձեր որոշումն է եղել, Սրբազան։ Լսեք մինչև վերջ, այդ հարցերի պատասխանը կլինի ժողովից հետո։ Ես այս պահին չգիտեմ ժողովը ինչպիսի որոշում կկայացնի։ Բայց դուք ինչու եք զեղչել։ Դուք եք չէ ժողովի անդամ լինելու։ Մասնակցել եք քվեարկելու եք կողմ կամ դեմ եք արտահայտվելու, չէ։ Իսկ դուք գիտեք ինչպես է հարցը ձևակերպված։ Չէ, օրակարգ ես էլ դեռ չգիտեմ։
Ես էլ դեռ չգիտեմ ինչպես է ձևակերպված հարցը։ Ինչպես է դուք եք պատասխանել, որովհետև ձեզ հայտնի չէ այսօր ձեր ճակատագիրը եւ նույնիսկ Եթե ես խուսափեի, դռնից այս կողմ դուրս չէի գա։ Մի այսպես խնդրում եմ անկեղծ պատասխանեք։ Ես ձեզ պատասխանեցի, եթե համբերություն ունենաք, շուտով ժողովը լինել։ Մենք համբերություն չունենք, խնդրում եմ մի հատ անկեղծ պատասխանեք մի հարցի, Սրբազան։ Եկեղեցին կարծես թե բաժանվել է քաղաքական առումով երկու թևի՝ նիկոլական ներկան եւ ոչ նիկոլականը։ Դուք նիկոլական եք։ Ես նման բաժանում չեմ տեսնում։ Դուք նիկոլական հայացքներ ունեք։ Նման բաժանում չեմ տեսնում։ Դուք նիկոլական հայացքներ ունեք անձամբ դուք։ Եթե դուք ցանկանում եք կամ ինչ որ խումբ ցանկանում է բաժանում տեսնել այդպիսի, ես այդպիսի բաժանում չեմ տեսնում։ Մենք չենք ցանկանում, մենք տեսնում ենք։ Մարդիկ կան, որոնք Աստծուն ծառայել փոխել, սկսել են Նիկոլ Փաշինյանին ծառայել։ Ես չգիտեմ այդպիսի մարդիկ, որոնք մենք տեսնում ենք։ Գևորգ Սրբազանը օրինակ։ Եվ իր ներկայությամբ պատվեց, մինչ այդ էլ ասել էր ուխտադրուժ այն մարդ, ով կմիանա Նիկոլ Փաշինյանի եւ ընդհանրապես իշխանության արշավին։ Հիմա դուք համարում եք ինքը ուխտադրուժ է, թե ոչ։ Միացավ այդ անջրպետը խորացնելուն, թե ոչ։ Քիչ առաջ պատասխանեցի նույն հարցին։ Դուք դեռ ոչ մի հարց չեք պատասխանել։ Դուք անցել եք Նիկոլ Փաշինյանի կողմը։ Դա անկեղծ եղեք մարդկանց։ Ժողովի քննարկման հարց է։ Պարտավոր չէ, իրավունք չունեն։ Վեհապարի դեմ աշխատողներ կան, վեհապարի դեմ աշխատողներ կան։ Կարելի է պաշտպանվել, դուք այսօր պարտավոր եք ավելի քան։ Սրբազան, եթե ժողովը որոշի կարգալույծ անել այն բարձրաստիճան, Սրբազան հայր, եթե ժողովը որոշի կարգալույծ անել այն բարձրաստիճան հոգևորականներին, որոնց ներկայությամբ զեղչվել է վեհապարի անունը, ձեզ եւ Գևորգ եպիսկոպոսին, դուք ինչ կանեք այդ դեպքում։ Ժողովի որոշումը, երբ որ կքննարկվի, կքվեարկվի, ընդունելի է բոլորի համար։ Այսինքն դուք չեք ասի կարգալույծը չի կարող կարգալույծ անել, որտեղ դա հայտնի նախադասություն է։ Ժողովական որոշում, երբ որ ներկա է եպիսկոպոսների մեծամասնությունը, որոշում է կայացնում եւ դա ընդունելի է բոլորի համար։ Դուք ուզում եք որ կասեցվի Արշակ Սրբազանի լիազորությունները։ Եվ արդյոք սրանով չեք օգնում Նիկոլ Փաշինյանին, ով առաջինն էր թիրախավորել հենց Արշակ Սրբազանին եւ Վեհապար հորը իր գրեհիկ անտակ ձևակերպումներով, որոնք գրառում էր արել եւ հետո ինքնամաչեց իր արածի համար։ Դուք բնութագրումներ եք տալիս, որը ձեր բնութագրումները շատ սովորական է դուք բնութագրումներ եք տալիս, որը ձեր կողմից են բնութագրվում։ Այսինքն մեր ընկալումները տալիս են բառի մասին։ Լեքսիկոնը նորմալ է։ Ձեր ականջին շատ է եկել այսպիսի։ Ես կարող եմ այդ բնութագրումներին համաձայն լինել կամ համաձայն չլինել։ Դուք համաձայն եք, որ Փաշինյանն ասում եք Սրբազան գնա քերականոջը դոնթի։ Դուք դրա հետ համաձայն եք։ Պատասխան չլսել, այդ դեպքում իմաստ չունի կանգնելս այստեղ։ Ուզում ենք անկեղծ պատասխան։ Մենք միջոց ենք, որ քաղաքացին իմանա, թե դուք ինչ եք մտածում։ Ես էլ ասում եմ, համբերություն ունեք։ Ձեր առաջ խոնարհվեն, ձեր աչքը համբուրեն, թե չէ։ Այդ հարցերը, որ տալիս եք, դրանք ժողովի հարցերն են։ Կներեք, դրանք հարության հարցերն են։ Կներեք, ժողովում քննարկվելու է այդ արտահայտությունը։ Հանրությանը հուզող հարցերի համար ժողով պիտի լինի։ Իսկ դուք շփվում եք հանրության հետ, որ իմանաք հարությունն ինչ է մտածում։ Սրբազան հայր, մի հարց էլ էլի, նայեք, դուք անդրադառնում եք ժողովի հնարավոր օրակարգին, բայց օրինակ ժողովում քննվելու է եպիսկոպոսի վարքը պատարագի ժամանակ, որովհետև հստակ կանոնակարգ կա, որ եպիսկոպոսը ողջույնի ժամանակ իրավունք չունի ողջագուրվել ներկաներին, այլ սեփական փեշով պիտի սքեմի կպնի մահկանացուների քաղաքացիների գլխին։ Փաշինյանը մահկանացու չի։ Դուք ասում եք բաներ, որոնք կապ չունի եկեղեցական։ Այսինքն դուք ինչ որ ողջագուրումը պետք է հայտնության։ Դա կապ չունի։ Սրբազան իմանալի իշխանությունները հստակ եւ ուղիղ ասում են կտրիչ Ներսիսյանը պետք է հեռանա, նա պետք է ազատի Վեհարանը Վեհին։ Այս տեսակետները կիսում եք թե ոչ։ Նայեք, ուրեմն ինչ վերաբերվում է եպիսկոպոսի ներկայության, դուք հայտարարությունը Մայրաթորի կարդացիք վստահաբար։ Երեկվանը նկատելն է։ Կապված Խաչիկ գյուղի հետ հայտարարությանը, որտեղ շատ հստակ ասված է, որ եպիսկոպոսը իրավունք ունի եւ չեմ հիշում պարտավոր է բառը կար թե ոչ, բայց պարտավոր է ներկա գտնվել իր թեմում տեղի ունեցող որևէ պատարագի։ Այո, բայց շարունակությունը խնդրում եմ նաև ասեք, նաև քահանային դուք պիտի որոշեք քահանան ինչի պիտի արժանանա իր ձեռքման համար։
Դա կարծում եմ բոլորդ կարդացիք, որ եպիսկոպոսի իրավասության ներքո եւ դա մայրաթորի հայտարարություն, եւ դա ճիշտ է։ Նույն հայտարարության շարունակությանն էլ անդրադարձեք, խնդրում եմ, նույն հայտարարության շարունակությանը։ Եվ դա ճիշտ է, այդպես է։ Սրբազան շարունակությանը հայտարարության, եթե կարելի անդրադարձեք։ Շարունակությունը այն մասին էր, որ պատարագիչ քահանան զեղչել է վեհափառի անունը եւ ձեզ հանձնարարվել էր ուսումնասիրել այդ հարցը։ Հիմա հարց եմ տալիս, դուք տեղյակ եք, թե դուք եք հանձնարարել։ Այդ ընթացքը շատ շուտով կներկայացվի նաեւ ժողովին։ Ժողովը որոշում կկայացնի, որից հետո դուք վստահաբար տեղյակ կլինեք։ Այսինքն դուք թե ինչ ընթացք է եւ ինչ լուծում եղավ, դա ժողովի խնդիրն է։ Ես չեմ կարող ձեզ ասել բան, որ չգիտեմ դուք ուսումնասիրել եք այսինքն։ Իհարկե։ Սրբազան պատարագի հենց այդ հատվածում, կարծես թե դուք ասում եք, «Էդ մի ասա»։ Ես ոչինչ չեմ ասում։ Այդ հատվածում, որտեղ պիտի հնչի վեհափառի անունը։ Ես այդպիսի բան պատարագին բարձել եք ով է ասել քահանային, «Էդ մի ասա»։ Եթե անկեղծ այն 47-րդ րոպեն է։ Այո, ոնց է նայել այն եզակի պատարագներից էր, որ ես ընդամենը ամբողջ պատարագին աղոթում եմ մեր երկրի եւ մեր ժողովրդի համար։ Եվ հիմա Մենք հավատանք այդ պատարագներին եւ այդ աղոթքներին, սրբազան հայր։ Մենք բեմադրված են համարում այս աղոթքներն ու պատարագները։ Մենք հավատանք դրանց, թե ոչ։ Մենք հավատանք, որ իշխանությունը իրապես մեղքերի թողություն է խնդրում եւ դուք օգնում եք, որ նրանք իրենց մեղքերը թողեն, բայց կես ժամ հետո նրանք նույն հայտարարություններն են անում։ Կարելի է Աստծո տունը ծաղրել։ Եղեք, դուք բնութագրումներ եք անում, որի իրավասությունը ես չունեմ ոչ աշխարհիկի, ոչ հոգևորականի վերաբերյալ անել։ Մի այսպեսի հարց։ Եթե դուք ձեզ վերագրում եք այդ իրավունքը դատելու եւ հոգևորին եւ աշխարհիկին, ես այդ իրավունքը չունեմ։ Կարգալույց քահանան կարող է պատարագ մատուցել սրբազան։ Ես այդ իրավունքը չունեմ պատասխանելու։ Ինչու՞։ Դուք եք կարգալույց արել։ Նախորդ հարցի պատասխանն եմ ասում, չվերջացնեմ։ Այդ նախորդն էլ հələ։ Բայց հաջորդն չմոռանաք կարգալույց։ Եթե այդպես է, ամեն հարցից 5 բառ։ Լավ, 5 բառով ասեք։ Չէ, 3 բառով, 1 բառով կարգալույց քահանան կարող է պատարագ մատուցել, թե ոչ, այո կամ ոչ։ Այդ կարգալույց քահանա հասկացությունը հիմա ժողովի ժամանակ քննվել է։ Չէ, մայրաթորը արդեն տեսակետ է հայտնել սրա հետ կապված։ Եթե տեսակետ է հայտնել այո, ասել է, որ դա պղծում է։ Եթե տեսակետ է հայտնել մայրաթորը, ուրեմն ես այդ կարծիքին հակառակ որևէ բան ասել չեմ կարող։ Բայց Նիկոլ Փաշինյանը պղծում է հովանավանքը ըստ Տեր Արամ կոչվող քահանա, որը կարգալույց է։ Եկեք ճիշտ հասկանանք։ Չէ, մայրաթորը այդպես է ասել, սրբազան։ Որևէ եպիսկոպոս, որևէ թեմի առաջնորդ ենթակա է մայրաթորին։ Մայրաթորի բաժիններն են, մայրաթորի ծառայողներն ենք։ Իսկ վեհապարին եւս ենթակա եք դուք։ Եթե մայրաթորը որևէ հայտարարություն է անում, ապա դա հայտարարություն է անում եւ ընդունելի է բոլորի համար։ Այնքան ժամանակ, քանի դեռ տվյալ հոգեվորականը գտնում է այդ իշխանության Ձեր բարանող պատասխաններից կարող են եզրակացնել, որ կարգալույց է հրճակվել նրա համար, որ զեղչել է կաթողիկոսի անունը։ Հիմա ձեր թեմի քահանան եւս զեղչել է կաթողիկոսի անունը։ Այս պարագայում ձեր ներկայացում եք մայրաթորի տեսակետը, եթե նման հայտարարություն է տարածել։ Այսինքն ձեր թեմի քահանան եւս պետք է կարգալույց հրճակվի եւ դուք ընդունում եք, որ այն մարդը, որը զեղչել է կաթողիկոսի անունը, ուրեմն նա եկեղեցում պետք է չլինի։ Ես նոր հիշեցրեցի տվյալ դեպքի վերաբերյալ մայրաթորի պաշտոնական հայտարարությունը, որտեղ իհարկե, բայց մայրաթորը ասել է քննել այդ հարցը եւ ներկայացնել։ Հիմա այն մեկը քննել են, հավասար պայմաններ են, նույն իրավիճակն է։ Դա իրենց առաջնորդ հարցը։ Հիմա հազարամյակների պատմություն հազարամյակների պատմություն ունեցող հայաստանյաց առաքելական եկեղեցին այս օրերին կանգնած է փորձության առաջ։ Դուք ինքներդ փորձել եք հանդիպում ունենալ Նիկոլ Փաշինյանի հետ կամ զրուցել վեհափառ Հայրապետի հետ, հասկանալու համար ինչպես պետք է այս խնդիրը լուծվի, ինչպես պետք է քրիստոնյա ժողովուրդը խաղաղություն գտնի վերջը։
եկեք չմտածենք ինչպես անենք սուր հարցեր, տալ եթե ձեր սուր հարցեր են պետք։ Ես ընդամենը ասում եմ, որ Խաչիկ գյուղի պատարագից առաջ Դուք իմ հարցին կպատասխանեք, նույն պատասխանները հնչեցրեցիք։ Ես որպես հայաստանյա առաքելական եկեղեցու հետևորդ, ձեր հոտի մի մաս։ Այդ հարցն եմ տա, ուզում եմ հասկանալ, երբ վերջո խաղաղություն կգտնենք։ Որ դեպքում, երբ որ կաթողիկոսը հեռանա, որ դեպքում։ Ես այդ պատարագից առաջ հանդիպել եմ վեհապարին։ Վեհապարն ասել է, որ դու պարտավոր ես եւ պիտի ներկա լինես թեմում եղող պատարագներին։ Եվ պիտի նայես, որպեսզի կողքից միջամտություններ եւ խանգարումներ չլինեն, ընթացքը լինի սովորական եւ նորմալ։ Եվ ես ուրախ եմ, որ այդ պատարագը եղել է եւ ներկա են եղել եւ վարչապետ եւ շատ մարդիկ։ Վարչապետը, ինչպես բոլոր հայերը իրավունք ունեն ներկա լինելու պատարագի, ես այդտեղ որևէ արտառոց բան չեմ տեսնում։ Դուք իմ հարցը լսեցիք։ Գիտեք, երբ որ հարց տալիս եք եւ չեն պատասխանում, դա եւս պատասխան է։ Դե ասեք, մասնագիտական ոլորտի ներկություններն էլ գիտեք, մալոց։ Մենք կարող ենք ձեր պատասխանները մասնագիտությունը ժուրնալիստիկա։ Շատ վատ է։ Պետորը շրջանցում են բոլոր կարևոր հարցերը։ Մի այսպիսի հարց, վարչապետ դառնալու լուրջ հավակնություն ունեք, վարչապետ դառնալու հավակնություն ունեք, կամ կաթողիկոս։ Զրպարտություն է դա։ Ինչը։ Ես ընդհանրապես կարծիք եմ հայտնել, որ դրական հատկանիշներ ունեք։ Նման Լավ, Սրբազան, ձեր խոսքերից այս վարանող պատասխաններից կարող ենք եզրակացնել, որ դուք տարաձայնություն ներողություն ավարտել, հետո ասեք։ Կարող եք եզրակացնել, որ դուք կաթողիկոսի դեմ խնդիր ունեք ինչ-որ եւ չեք որ դուք կաթողիկոսի դեմ խնդիր ունեք եւ այսպես չեք կարողանում հստակ արտահայտել ձեր խնդիրը։ Ես որևէ մեկի դեմ խնդիր չունեմ եւ եթե տեղյակ եք, այն ամեն ինչ ես մտածում եմ ժողովների ժամանակ ասում եմ բաց եւ ուղիղ, առանց վախենալու։ Ինչ եք անում, վերջին անգամ ուղիղ ասել, ուղիղ ինչ եք ասել։ Կաթողիկոսը պետք է հեռանա, թե չուղիղ ասել։ Նման հարց չի եղել որևէ ժողովի։ Հիմա ժողովի ժամանակ եթե հարց լինի եւ կարծիք պահանջվի, այդ կարծիքը կասվի։ Այդ հարցը եւ կարծիքը դուք եք պահանջում։ Արշակ Սրբազանի հարցը կա հիմա։ Չգիտեմ, ենթադրում եմ, օրակարգին հիմա օրակարգին այնքան գիտեմ, ինչքան որ գրված է։ Ինչպիսին է ձեր դիրքորոշումը։ Քննարկման արդյունքում կեղա։ Ես չեմ կարող ասել այդ գործը արդեն իսկ քննչականում է։ Պատասխանը կա քննչականից։ Ոչ, դրա համար եմ ասում։ Եվ դուք ունեք արդեն ունեք մի հանձնախումբ, որը քննում է ինքն էլ իր հերթին։ Այդ դեպքում ինչի համար են համառորեն որոշ եպիսկոպոսներ, որոնք արդեն կարծես է աֆիլացվում են իշխանության հետ, ստիպում կամ պահանջում կամ հարկադրում, որպեսզի նրա լիազորությունը կասեցվեն, մինչև որ քննությունը կպարզի հանգամանքները։ Ինչով է ձեզ խանգարում այն եպիսկոպոսները, որոնք ըստ հրապարակված փաստաթղթի պահանջում են։ Ինչու այդ եպիսկոպոսներին չեք հարցնում եւ ինձ։ Դուք հիմա ուզում եք, որպեսզի նրանք շատ սահուն կերպով մտնեն մայրաթոր։ Սրբազան հայր, ես ինչպես կարող եմ դա անել։ Դուք խոսում եք վակրոկ դաուկլը, այս ընթացքում նրանք կարողանում են։ Սրբազան հայր, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Էջմիածնում հոգևոր հավաք է տեղ ունենալու եւ իրենք գալու են Վեհարանից, ինչպես 2018 թվականին իշխանափոխություն արեցին, նույն կերպ հեռացնելու են Վեհապարին։ Դուք ինչ դիրքորոշում ունեք։ Դուք որ կողմում եք լինելու բարիկադի, այն թե այս կողմում։ Դուք պաշտպանելու եք Վեհապար Հայրապետին, թե ոչ։ Այդ հայտարարությունները այսօրվա վիճակով երբեմն դրական, երբեմն մերժողական, երբեմն հաստատական, երբեմն կասկածական, երբեմն լինելու են, երբեմն չեն լինելու արտահայտության ձևերով են մինչև հիմա։ Երբեմն ասում է լինելու է, երբեմն ասում է չի լինելու, երբեմն ասում է որ դա ընդհանրապես աղոթքի համար է լինելու։ Ես չեմ կարող այս պահին ենթադրել, գուշակել եւ պատասխանել։ Այսինքն դուք համաձայն եք, որ Վեհապար Հայրապետը դուրս պետք է Եթե դուք ուզում եք այդպես ասել, կներեք դուք հստակ չեք ասում ոչ, ո՞նց եք վախենում ոչ եք ասում։ Ես չեմ ասում այո կամ ոչ։ Հիմա մեզ ասենք ուզենք ձեր խմբագրին հանենք, մենք ասենք ոչ։ Ես ասում եմ, չենք վախենա։ Դուք չեք լսում հարցը։ Ձեր մտքի մեջ ձեր հարցերն են եւ ձեր ուզած պատասխաններն եք ուզում։ Այս լրագրողին ընդամենը հարցրեց, այդպիսի հայտարարություն է եղել եւ ես պատասխանեցի, թե այդ հայտարարությունը ինչ ձևերով է եղել։
Եթե կյանքի կոչվի այդ հայտարարությունը լավ, ինչ։ Ասեք։ Նման բան մինչև այսօր դեռ չի եղել եւ հստակ չէ, կլինի նման բան, թե չի լինի։ Հիմա դուք ո՞րն եք ուզում Համբերություն ունեցեք։ Ես հուսամ, որ նման լարում ծայրահեղ վիճակ չի լինի եւ դա կլինի լավագույնը։ Ես կարծում եմ, որ բոլոր հարցերը մեր ազգի մեջ, ինչպես որ բազգին կաթողիկոսներ ասում, ամենից առաջ պետք է հիշենք, որ մենք նույն ազգի հարազատ զավակներն ենք։ Արդյոք հնարավոր չէ գտնել լուծումներ, որպեսզի այդ տեսակ լարվածությունները ձեր մեջ, տեսել եք Փաշինյանին, հարցնեիք, մոտիկից տեսել եք։ Նաև ձեր մեջ նման լարվածություն չլինի։ Կներեք, մենք այս երկրի քաղաքացի ենք, Սրբազան հայր, հիշում եք։ Ձեր երազանքը։ Համբերեք։ Ես կարծում եմ եւ իմ եւ մեր ժողովրդի եւ բոլորիս երազանքն է ունենալ խաղաղ ապահով երկիր, որտեղ բոլորս ապրենք հանգիստ խաղաղ։ Ով պիտի գնա փողզիչման այս պարագային։ Փողզիչման, չգիտեմ, փողզիչում ինչ նկատի ունեք, բայց ես ենթադրում եմ, որ երկու կողմերի համար կան ճանապարհներ եւ կարող են այդ ճանապարհները գտնվել։ Դրա համար, եթե ես լուծում առաջարկեմ, կլինի սխալ։ Դրա համար ժողովներ են լինում, քննարկում են այդ հարցերը, ինչպես միշտ է եղել։ Կոնկրետ դրելու ասում եմ գալիս եմ։ Ինչպես միշտ է եղել, մեր պատմության ընթացքում նման հարցերը քննարկվել, լուծվել են ժողովով։ Մենք պատմության ընթացքում չենք ունեցել, որ երկրի վարչապետը այդպիսի բառամթերքով գնահատականներ տա եպիսկոպոսած դասին։ Այսօր այդ հերթական ժողովներից մեկն է, որը պատասխաններ պիտի որ տա։ Շնորհակալություն։ Մի վերջին հարց ու վերջ։ Գևորգ Սրբազանը իր վերջին հարցազրույցում, առավոտին տված հարցազրույցում Մասյացուտնու թեմի առաջնորդը ասել է մեզ մի խառնեք քաղաքական բաներին, process-ներին։ Մենք ուզում ենք, ես կարծում եմ, որ կարելի է երկխոսության գնալ իշխանության հետ։ Եվ նա վերջին կիրակին հիշում եք պատարագին մասնակցել եւ ողջագուրվել է երկրի վարչապետի հետ։ Հիմա դուք կարծում եք ողջագուրվել չէ, ողջույն է փոխանցել։ Հեշով չեն փոխանցում սրբազանները։ Եվ որևէ բան չկա այդպես, որ ձևը որոշված է հատկապես։ Այդուհանդերձ դուք կողմ եք ձեր եղբայրների խոսքի համար, ազատ մտքի համար կալանավորածների։ Սրբազանը, որ ասել է մենք քաղաքական հարցերում չենք խառնվում, այո, ես միանում եմ, իհարկե չեմ խառնում։ Կներեք, ժամանակին մենք ունեցել ենք այդպիսի եկեղեցական, ով Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներին եղել է քաղաքականության մեջ եւ բավականին ազդեցիկ։ Այն ժամանակ հասարակությունը եւ քաղաքական էլիտան չի քննարկել նրա եկեղեցական լինելը։ Այսօր այդ ինչի հանկարծ որոշեցին, երբ որ պետականության հարցեր է դրված, ու Արցախ է փաթեթով տրվել թշնամուն, եկեղեցական իրավունք չունի խոսել։ Մասին Գևորգ Սրբազանն ասում եք այսպես է ասել, ես ասում եմ, որ ճիշտ է ասել։ Ես էլ հիշեցնում եմ ձեզ 90-ականների քաղաքականությունը։ Չկա ունի Գևորգ Սրբազանի ասացի։ Դուք արիք ունեցել եք զրուցել, ինչի՞ այսօր չի կարելի ժամանակին կարելի է։ Արիք ունեցել եք Փաշինյանի հետ առանձնազրույց ունենալ այս թեմաների շուրջ պատարագից հետո։ Կամ առաջ։ Երբեք այդ առիթը չեմ ունեցել դժբախտաբար։ Նույնիսկ պատարագի ժամանակ վարչապետը եւ իր ամբողջ խումբը շտապում էին, կարծում եմ այստեղի ընտրությունների հետ կապված, եւ ստեսություն ասելուց բացի երկրորդ բառ փոխանցելու առիթ չի եղել։ Ափսոսում եք։ Չեմ ափսոսում, ասում եք, պատասխանում եմ։